Բարի 200 ռուստադիտող, եթերում ռևոլյուցիայի հերթական թողարկումն է Հայաստանում քաղաքական կյանքը սովորականից ավելի ակտիվ ընթացք է ստանում։ Թեև մեր քաղաքական մշակույթում ավանդաբար եւ մշտապես կանխատեսվել են թեժաշուններ, այս տարի սակայն կարծես քաղաքական սեզոնայինությունը փոխվել է։ Ազգային ժողովի ոչ իշխանական ուժերը կոնսոլիդացվում են եւ պատրաստվում են հանդես գալ կառավարությանն անվստահություն հայտնելու նախաձեռնությամբ։ Իշխանությունները արտակուս հանգիստ են վերաբերվում դրան, նույնիսկ ովասանքի խոսքեր են շռայլում ոչ իշխանական քաղաքական ուժերի նկատմամբ։ Սակայն հասկանալի է, որ չեն կարող չմտահոգվել քաղաքական այդ գործընթացներով։ Ահա այս եւ այլ հարցերի շուրջ այսօր մեր տաղավարում կզրուցենք ազգային ժողովի հանրապետական խմբակցության պատգամավոր տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ, նախկին բնապահպանության նախարար Վարդան Այվազյանի հետ։ Վարդան Այվազյան ծնվել է 1961 թվականի նոյեմբերի 7-ին Վրաստանի Հանրապետության Բորժոմիի շրջանի Տաբացվուրի գյուղում։ 1978-ից 83 թվականներին ուսանել է Երևանի անասնաբուծական անասնաբուժական ինստիտուտում։ 1983 թվականին աշխատել է Յարոսլավլի գաթի գործարանում որպես ապարատավար։ 1983-ից 85 թվականներին ծառայել է խորհրդային բանակում։ 1985-ից 90 թվականներին աշխատել է Հրազդանի կաթի գործարանում, նախ որպես բանվոր, ապա վարպետ, արտադրամասի պետ, գլխավոր ինժեներ։ 1990-ից 91 թվականներին եղել է Քարանձավ կոոպերատիվի նախագահ, 1991-ից 95 թվականներին Չարենցավանի հացի գործարանի տնօրեն, 1995-ից 96 թվականներին Չարենցավանի քաղաքային խորհրդի նախագահ, 1996-ից 99 թվականներին Չարենցավանի քաղաքապետ, 1995-ից 2001 թվականներին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր, 2001-ից 2007 թվականներին Հայաստանի Հանրապետության բնապահպանության նախարար, 2007-ից 12 թվականներին ազգային ժողովի պատգամավոր, համամասնական ընտրակարգ, Հայաստանի Հանրապետական կուսակցություն, 2007-ից 12 թվականներին ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ, 2007-ից 12 թվականներին ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ, 2012 թվականի մայիսի 6-ին ազգային ժողովի պատգամավոր ընտրվել համամասնական ընտրակարգով Հայաստանի Հանրապետական կուսակցությունից, 2004 թվականին պարգևատրվել է համագործակցության ամրապնդման համար ոստիկանության մեդալով, 2006 թվականին Անանյա Շիրակացի մեդալով, ամուսնացած է, ունի 3 զավակ։ Բարի եկեք, պարոն Այվազյան։ Բարի եկեք։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Այվազյան, իսկապես ձեզ որպես հանրապետական կուսակցության անդամի չի հետաքրում կամ չի մտահոգում ոչ իշխանական չորս քաղաքական ուժերի այս կոնսոլիդացիան կառավարությանն անվստահություն հայտնելու պահանջը, որը սպառնում է, ինչպես իրենք են ասում, ամբողջապես իշխանապողության սպառնալիքով։ Ճիշտն է, սա չմտահոգել հասկացողությունը քաղաքական գործընթացների մեջ, դա այդպես չի լինում, ոչ թե մտահոգելու։ Բայց ցանկացած դեպքում գնում է քաղաքական process եւ դու որպես քաղաքական միավոր դու պարտավոր ես հետեւել այդ գործընթացներին։ Բայց եկեք մի քիչ ավելի անկեղծ խոսենք եւ շատ այսպես բոլոր այսպես մա քարտերը բացենք, հնարավորություն տանք, որ բաց այդ ներկայացնենք։ Իսկ երբ նրանք չեն համագործակցել։ Վերցնենք կառավարությանը, փորձեմ ես ձեզ ներկայացնել։ Ամենայնպես 2012 թվականից հետո ազգային ժողովի ընտրություններից հետո, երբ որ կոալիցիայի անդամ այսպես ասած չհանդիսացան, իսկ մինչև Բարգավաճ Հայաստանը, Բարգավաճ Հայաստանը 2009 թվականից նաև հայ ղեկավարական դաշնակցությունը կառավարության ցանկացած նախաձեռնությանը, որը ինք իր արմոնայինը սկզբունքային էր, դա կլինի կառավարության գործնեայության ծրագիր, դա կլինի պետական բյուջե, դա կլինի հիմնարար այսպես ասած մայր օրենսդրության հետ կապված խնդիրներ, բոլոր քաղաքական ուժերը միասնական ամենայնպես հանդես են եկել։ Եթե մենք վերցնում ենք քվեարկությունների արդյունքը, ապա մենք կտեսնենք հետևյալ պատկերը, որ իրականում նրանք ազգային ժողովում դեռ շատ վաղուց սկսել են միասնական համագործակցել։ Ձևակերպումները չի կարևորը, կարևորը որը քվեարկություններն են։ Եթե մենք վերցնենք անգամ 2014 թվականի պետական բյուջեի քվեարկությունը, ապա դուք կտեսնեք, որ կառավարական ոչ ուժերից որևէ մեկը կողմ չի քվեարկել։ Եվ հետևաբար այսօրվա պրոցեսները չեն անհանգստացնում։ Այսօրվա պրոցեսները դրանք օրգանական շարունակություն են եւ դրանք հրապարակային ավելի միասնական գործողության խնդիր են, ընդամենը ինչը դեռ շատ վաղուց ստեղծված էր ազգային ժողովում։ Իսկ որոնք են ամենայն դեպքում ճանապարհները, որ
քաղաքական դաշտից դուրս նրանք պետք է փորձեն համագործակցել։ Դանք երևի ինձ թվում է նախապատրաստվել հաջորդ ընտրություններին, առաջի հիմնարար։ Նրանք չեն խոսում հաջորդ ընտրությունների մասին, անվստահություն կառավարությանը։ Նորից նույն ձևի պետք է գամ, անվստահություն կառավարություն հայտնելու համար պարտզապես կառավարության ձևավորման սկզնախնդիրը անվստահություն ովքեր կարող են հայտնել։ Ազգային ժողովի պատգամավորները, այսինքն քաղաքական մեծամասնությունը եւ Հայաստանի Հանրապետության նախագահը, որը այսինքն քննարկելով այդ քաղաքական մեծամասնության հետ կարող է փոխել երկրի վարչապետին, որը որ հետագայում պետք է ձևավորի կառավարությունը։ Հասկանալի է մեծամասնության խնդիրը կա, բայց ուստի այստեղից հետևություն, որ նրանք պետք է ունենան քաղաքական մեծամասնություն։ Իսկ եթե նրանք ունենան քաղաքական մեծամասնություն, չեն հասկացնի բյուջեն, չեն հասկացնի կառավարության հաշվետվության ծրագիրը պետական բյուջեի, որից հետո ավտոմատ կգնար կառավարության անվստահության հարցը։ Այսինքն ձեր ասելով, դա ոչ միտեղ չտանող ճանապարհ է եւ նույնը դատապարտված է անհաջողության։ Կարծում եք այդ 4 ոչ իշխանական ուժերում այդքանը չեն հասկանում, ինչու են անում սա։ Երևի ինձ թվում է շատ լավ, շատ ողջունելի կլինի, եթե դուք նմանատիպ հարց ուղղեք ոչ իշխանական ուժերի ներկայացուցիչներին, որպես քաղաքական գործիչ եմ հարցը։ Եվ ես էլ որպես քաղաքական գործիչ փորձում եմ պատասխանել։ Վերջի վերջո ցանկությունները, դա շատ լավ բան է, բայց իրականացման մեխանիզմ է պետք։ Ես էլ եմ շատ ցանկանում վաղը չեմ ասում, որ կներեք, թրշել ինչ-որ միտեղ, բայց դրա համար ինձ պետք է ամենայն դեպս ամենամինիմում ինքնաթիռ կամ ինչ որ միտեղ գնամ, այսինքն այդ միջոցն է անհրաժեշտ, գործիքն է անհրաժեշտ, կամ այդ հնարավորությունն է անհրաժեշտ։ Իսկ եթե ժողովուրդը համախմբվի, հանրահավաքներ եւ այլն։ Իսկ եթե ժողովուրդին համախմբվի եւ հանրահավաքների հետ կապված անի, ապա ես նորից եմ գտնում, գոյություն ունի միայն սահմանադրական ճանապարհով իշխանության փոփոխության քննիք։ Իսկ սահմանադրական ճանապարհով դա ցանկացած լեգիտիմ իշխանություն ստեղծելու հետ կապված, մենք սահմանադրությունը ամրագրել ենք իշխանության ամբողջ ներուժը պատկանում է ժողովրդին, որ ինքն իշխանություն իրականացնում է ընտրությունների միջոցով։ Այսինքն եթե մյուս կողմը ինձ ասում է, որ ինքը միավորվում է, երկավից է միավորվեք։ Ես նորից եմ գրկում։ Մի ճշտում, պարոն Այվազյան, քաղաքական տարբեր գործիչներ, ոչ պարլամենտում ներկա քաղաքական գործիչներից հայտարարել էին այս ընթացքում, այս օրերին հայտարարեցին, որ եթե ընդդիմությունը ոչ, այսպես ասեմ, ոչ իշխանական քաղաքական ուժերի ներկայացիչները պարլամենտական ուզում են պայքարել, ապա նրանք կարող են մանդատները վայդրել 44 պատգամավորներով, խորհրդանում ճգնաժամ առաջացնել եւ գնալ խորհրդանական նոր ընտրություն։ Հնարավոր է, թե տեսակետ կա, որ 44-ին փայտով ծեցես չեն դնի մանդատները, դուք ինչ կարծիք եք։ Նորից հարցը համենայն դեպս հարցի հասեատերը ես չեմ եւ հանրապետական կուսակցությունը չի։ Հասկանում եք, դիմության խնդիրը ինչու՞ է կայանում։ Դիմության խնդիրը կայանում այն ծրագրերի իրականացումը եւ առավել արդյունավետ իրականացումը։ Դե որքանով արդյունավետ իրականացնում, համենայն դեպս մենք փորձության ժամանակաթասկում պետք է ունենանք մինչեւ հաջորդ ընտրությունները, համենայն դեպս այնպես չի, որ ով որ շատ քննադատում է բացահայտ, նա այդքան շատ նաեւ գործ է կատարում։ Ես ղեկավարում եմ հանձնաժողով, որ հասարակ մեկ թվաբանություն բերեմ ես ձեզ։ Օրինակ անցած 5 տարիների ընթացքում մեր հանձնաժողովը ընդհանուր ազգային ժողովի 1365 օրենքից անցկացրել էր 412-ը եղել էր գլխադասային։ Երբ որ մեր հանձնաժողովում քննարկումները կլինի, ես խնդրում եմ, որ անպայման լրագրողներ են այնտեղ ներկա գտնվում բոլորը։ Ինձ թվում է, որ մեր իշխանական թևի ներկայացուցիչների հարցադրումները եւ ուղումները, որ իրականացնում են, այդքան ոչ պակաս սուր են։ Մենք պարզապես կարող ենք հերոստայեկրանին չենք փորձում ավելի շատ այսպես Երևանով հանդերձ կամ այսինքն հարցերելու։ Այո, առիթ լինի չեք Երևան, հա, բոլորը։ Դե հիմա ամենայն դեպս բոլորը ես հիմա բոլորը նույնիսկ գրասենյակներ ունեն, գրասենյակներ հայտարարել են։ Դե ներողամիտ դուք ամենայն դեպս խոսքը ես իմ մասով եմ, ես առաջնորդում։ Չունեք գրասենյակ։ Հիմա ո՞նց ասեմ, բարեբախտաբար ասեմ, դա դժբախտաբար ոչ։ Հասկացա, պարոն Այվազյան, իսկ չեք կարծում այնուամենայնիվ այդ ոչ իշխանական քաղաքական ուժերի միավորող իրենց այդ գնահատականը կառավարության նկատմամբ, որի գործունեության արդյունքում երկիրը հասել է այս հայտարար իրավիճակին, տնտեսական այսպիսի ցուցակներ ի վերջո արդարացված են։ Գիտեք ինչ կա, ռեալ հիմքեր կան որոշակի դժգոհությունների հետ կապված, բայց համենայն դեպս նաև արկածախնդրության որոշակի էլեմենտ։ Որն է արկածախնդրությունը։ Ինչ ենք ուզում անենք, ենթադրենք, եթե կառավարության գործնեության ծրագրին ավանջ չեն։ Որ ծրագիրն են նրանք առաջ քաշել, որ ասենք չի իրականացվել։
ծրագրի մասին չի միայն խոսքը։ Ինչի մասին է խոսքը։ Երկիրը ինչ վիճակում է հայտնվել իր բոլոր տնտեսական ցուցանիշներով։ Սիրուն եւ ոչ սիրուն ունելու գաղափարախոսությամբ չի կախված, թե մարդը քաղաքական գործիչ է, թե իրականացնող է։ Եվ կախված չի դա քո դուրը գալիս է, թե քո դուրը չի գալիս։ Այն կախված է նրա գործողություններով։ Ձեր դուրը գալիս է, երկիրը ինչպեսի վիճակում է։ Իմ դուրը չի գալիս եւ այնպես չի, որ ես պակաս եմ ասում, որ երկրում որոշակի խնդիրներ կան, բայց երբ որ ես ասում եմ, իմ դուրը չի գալիս, ուրանով սահմանափակում եմ որևէ մեկ այլ գործ չեմ կատարում ես։ Բայց իրենք չեն սահմանափակում, իրենք օրինագծեր են ներկայացնում, ահա օրինակ կենսաթոշակայինի հետ կապված իրենք ներկայացնում են իրենց առարկաները։ Լավ, եկեք կենսաթոշակայինին խոսում եք, ճիշտ է, դա իմ հանձնաժողովով չի, ոնց է, բայց ես համենայնպես ամասը։ Դուք կուցկի գծեցում, թե ինչքան լավ նախաձեռնություն է դա։ Քավլիցը ես համենայնպես կուրս գծեցելու այդպես հնարավորություն չեմ ունեցել, ելույթ չեմ ունեցել, բայց համենայնպես ես պատրաստ եմ այս ներկապարակային կուրս գծեցելու։ Հիմա եկեք հասկանանք, թե տեսնենք ինչ իրավիճակում ենք մենք գտնվում։ Համենայնպես իմ խորին համոզմամբ քաղաքականությունը տվյալ իրավիճակում հարցեր լուծելու կարողությունն է եւ հնարավորությունը։ Ճիշտ է։ Ձևակերպումը ցույց տամամիտ է։ Հա, հիմա ասենք, տեսնենք ինչ է տեղի ունենում։ Հայաստանի Հանրապետությունում ունենք մենք այսօրվա դրությամբ կենսաթոշակային, եթե ամբողջ աշխատանքային բազան մենք վերցնենք, գործատու եւ համենայնպես թոշակառուների բազան վերցնենք, Հայաստանի Հանրապետությունում այսպես աշխատողով ապահովված են աշխատում են մոտ 1 միլիոնը, որից 500 հազարը դա յուղացական տնտեսության մեջ մոտավորապես այս թվերի մեջ, եթե մի քիչ փոքր կասեմ, ավել կասեմ, ներողություն եմ ես հայցում մեր հերոստատիտողից մի 10-20 հազար թվախեղդ շատ ճանեք։ Լավ, փորձեմ թվախեղդ ճանեմ։ Այսինքն ինչ ասեմ, մենք ունենք բազմա այսպես ծերացող հասարակություն, նախկինում 530 հազարից 460 հազար ունենք կենսաթոշակառու, այսինքն ամեն մի աշխատողի հետ, եթե դրան 130 հազարն է մենք գումարենք, որը գնում է պետական բյուջեի ֆինանսավորման, որը մնում է նաև 350 հազարի, մոտարապես մենք ունենք մի աշխատող վրա 1.5 մոտարապես կենսաթոշակային աշխատող։ Հիմա ի՞նչ սկզբունքով է սերունդների համերաշխության սկզբունքով, այսինքն այն սերունդը աշխատել է, պահել է այս իր նախնիներին, այս սերունդը աշխատել է, պահի իր նախնիներին։ Այսօրվա դրությամբ կենսաթոշակային մարդը կարող է սոցիալական մինիմալ խնդիրները լուծել։ Եթե հրետորական հարց եք տալիս։ Հա, չէ, հարց հրետորական չեմ տալիս, սովորական կենցաղային հարց եմ տալիս։ Պատասխանը գիտեք, ինչի եք այդ հարցը տալիս։ Ոչ։ Ոչ վաղուց ու երկար տարիներ շարունակ։ Ուստի պետք է քայլեր ձեռնարկել։ Ճիշտ է։ Արեք մի քանի տարով։ Պարոն Այվազյան, եթե ես հիմա գամ ձեզ ասեմ ինձ 2000 դոլար տվեք 40 տարով, դուք ո՞նց կվերաբերվեք։ Այ արդեն, դուք էլ համամիտ եղաք, որ այդ բարեփոխումը անհրաժեշտ է։ Դուք արդեն միանգամից սկսեցիք խոսել, որ քանի տարով օդա կատարենք։ Ես էպիսի բան չասեմ։ Դուք ասեցիք երկու, չէ, դուք ասեցիք ինձ պարտկով տվեք, դուք պարտկով տալու հետ կապված, եթե ես ինձ պարտկս կառավարում եմ, ես եթե իմ պարտքս կառավարում եմ, բնականաբար ես կարող եմ շատ մեծ հաջողություն ստացել ստա։ Այստեղ պարտքով տալու խնդիր չի, դա պարտադիր նորմ է, որովհետև պետությունը պարտավոր է նաև սոցիալական խնդիրների լուծման հետ կապված այս հարցադրումների մեջ ինք իշխանական ֆունկցիա ունենալ։ Ես գիտեք ինչ, այնպես չի, որ ես այսպես ամբողջապես ասում եմ, որ երկար ժամանակահատվածում շատ ողջունելի կներ, մենք կար ժամանակամիջոցում ունենայինք այդ խնդիրը, բայց նաև այդ փողերը կարելի է օգտագործել նաև տնտեսության մեջ։ Այդ փողերը դու կարող ես կառավարել, որտեղ այդ կառավարման ֆունկցիան մենք տվել ենք կենտրոնական բանկի։ Այստեղ միայն վստահության ռեսուրսի խնդիրն է, դուք չեք հասկանում։ Մենք չենք ձեր կառավարությանը, ձեր ձևավորած կառավարությանը վստահության հարցը, ճիշտ եք, պարոն Այվազյան։ Դե հիմա տեսեք, հիմա ի՞նչ է առաջարկում։ Մենք նորից առաջարկում ենք, որ վաղը չմիսուր այդ ֆինանսական միջոցները ընդհանրապես չկարողանան հայթայթել, որ կենսաթոշակային ապահովվածությանը, որ մարդիկ այդ մինիմալը ստանան, թե նաև համենայնպես ունեն հնարավորություն իրենց կուտակած եկամուտները և դրան գումարած մի կարևոր կրճատվի, բիզնեսը ստվերից դուրս գա եւ այլն, թոշակներն էլ կբարձրանան եւ այլն։ Դա չի, որ գիտեք ինչ կա այդ բիզնեսին եւ կոռուպցիային մենակ իշխանական թևի ներկայացնելն է մասնակից։ Համենայնդեպս ինձ թվում է, որ հասարակության բոլոր խավերներ հավասարաչափ տվել պարագայում այդ կոռուպցիայից եւ բիզնեսից ունեն իրենց խնդիրները։ Այդպես չի, ոնց որ մենք նկարագրում ենք, դա էլ կա, նա էլ կա, բոլորն հավասարաչափ մասնակցում են։ Այնպես որ եկեք մենք խնդիրները ավել հստակեցնենք։ Իսկ որոնք են այն անհրաժեշտ քայլերի հետ կապված խնդիրը, որոնք որի համենայն դեպքում, գիտեք ինչ կա, ցանկացած խնդիր դրված է։ Հակակոռուպցիոն ծրագիր, հակակոռուպցիոն ամբողջ խորհուրդ, իր հակակոռուպցիոն իրականացվող միջոցառումներով, արագության հետ կապված խնդիրը, ես ձեր հետ համամիտ եմ։
Բայց դուք շատ դեպքերում նաև այն հարցադրումների հետ կապված խնդիր ենք մենք դնում, որ գիտեք ինչ կա, ոչ միայն ազգային ժողովի եւ իշխանական մեծամասնության խնդիրն է։ Հասարակությունը adekvat արձագանքում է։ Հավաս նույն ոչ իշխանական թևի ներկայացուցիչները adekvat արձագանքում են։ Իհարկե։ Ես չեմ կարծում։ Ինչ պիտի անեն, որ հասկանան։ Դե օրինակ ես կարող եմ երկու հատ օրինակ ցե անում տամ, որի դեպքում մենաշնորեն իրավիճակը ստեղծելու ժամանակ ոշխանական թվերը շատ հանգիստ նաև քվերկում։ Ի դեպ վերջերս դուք օրինագից էիք չէ ներկայացրել այդ խաղատների հետ կապված, որտեղ որով դաշտը մենաշնորվեց, այսպես ասած։ Համենայնդեպս իմ ներկայացված օրինագիծով չվերաշնորվեց, համենայնդեպս բարգավաճ նաև ակտիվ մասնակցությամբ, եթե ուզում եք խոսել։ Բարգավաճ Հայաստանի, ճիշտ է։ Իմ ներկայացրած, եթե հիմա պարզ եք խոսում, եթե դուք ինձ մեղադրեք, իմ ներկայացրած օրինագիծս որոշակի պայմաններում վերափոխվեց։ Եթե դուք լավ հիշում եք, եթե դուք հիշում եք, դե հիմա օկուտը համենայնդեպս ոչ Վարդան Այվազյանին էր։ Վարդան Այվազյանը ոչ կազինո ունի, ոչ խաղատուն ունի, մենակ կարող է մասնակից լինել։ Ոմանսպես չեմ հրաժարվում, որ ես դա չարձարեմ։ Այդ դեպքում ճիշտ է, բազմիցս այդպես գրվել է, որ հաճախ պետք է։ Դե գիտեք ինչ կա, ես ցույցում եմ, որ ոչ ապօրինի գործողություններով չի։ Եթե դու կարող ես քո ընկերոջ հետ որը գալիս է ինչ-որ մի տեղից, ինքը ցանկանում է գնել, եթե դու իր հետ գնում ես, դա չի նշանակում, որ դու մի հատ մեծագույն հանցագործություն ես կատարել։ Պարզապես դի տարբերությունը մյուսներին, Վարդան Այվազյանն ասում է, այո, որ ես եղել եմ այդ հիմնարկում, տեսել եմ ինչպես է կատարվում, ծանոթ եմ այդ աշխատանքին, մնացածները պարզապես ասում են, մենք չենք եղել։ Այնուամենայնիվ, պարոն Այվազյան, այդ օրինագծով մենաշնորային, այսպես ասած, ոչ պարոն Այվազյանի ներկայացրած օրինագծով։ Այսա դիք չան, տեսեք, ուրեմն եթե անկեղծ ենք խոսում, լինենք մինչև վերջը։ Խնդրեմ, խնդրեմ։ Չի լինում, որ օրվա կեսը անկեղծ ենք, եւ մյուս կեսը նպատակահարմարություն։ Ես որ ներկայացրել եմ օրինագիծը, օրինագիծը ներկայացնելու պարագայում մենք թույլատրում ենք, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում լինի նաև խաղասրաներ։ Եվ այդ խաղասրաների համար հնարավորություն կա, բայց սակայն, քանի որ նախկինում կար պայմանավորվածություն, որ պետք է դրվեր նաև 100 միլիոն կամ 40 միլիարդ ներդրում, ուստի ելնելով իշխանական ֆունկցիաներից օժտված պայմանավորվածության եւ իրենց խոսքի տեր կանգնելու խնդրին, խնդիրը վերածվում այնպեսի, որ ով որ կդնի ներկդնի 100 միլիոն դոլար, նրա մոտ կթույլատրեն Երևանի շրջակայքում եւ Երևանում ունենալ խաղատուն։ Սա երբ է պայմանավորվածությունը։ Եվ գիտեք ինչ կա, կանխատեսելի իշխանության կանխատեսելիությունը ինձ թվում է շատ ավելի կարևոր է։ Երբ որ իշխանությունը անգամ եթե որոշակի կան կատարում, կանխատեսելի է։ Այսինքն ես դիմանում եմ, թե 3-ից 4 տարուց հետո ինչ է դերը։ Ուզում եք ասել, բարգավաճ Հայաստանը ավելի նպաստեց դրան։ Չեմ կարծում, թե որտեղ մամուլում նշվեց նաև, որ բարգավաճ Հայաստանի ղեկավարի պատկանող ընկերությանը տրվեց այդ բարգավաճ Հայաստանին է պատկանում, ոչ էլ Գագիկ Ծառուկյանին ամբողջապես պատկանում։ Եկեք մենք չեմ սիրում այս բառը։ Այդտեղ կա միավորում, կա միջազգային միավորում, միջազգային բիզնես միավորում, որը տվյալ իր բիզնես իրականացնում է հյուսային Ամերիկայից վերջացրած մինչև ազիական մայրցամաքը։ Շանգրիլա խաղատների ցանկը տարածված է ամբողջ աշխարհում եւ նրանք իրականացնում են լուրջ մենեջմենտ այս գործընթացում եւ նրանց հիմնական պայմանավորվածություններ եղել, որի հիման վրա ներդրվել 100 միլիոն։ Հիմա 100 միլիոն դոլարի մասն է գնում խոսքը, որովհետեւ օրինագիծը ներկայացնում է, որ 40 միլիարդ դրամի ներդրման պահանջի պարագայում։ Եվ բացի դրանից նաեւ կա այստեղ մյուս կողմը։ Դա ես դեզ անկեղծ ասեմ, ես վերջին ժամանակահատվածներս նորից զուտ մասնագիտական առումով շրջապտույտ եմ գործել եւ այդ շրջապտույտ գործելու դեպքում ի զարմանս ինձ, որ ես որոշակի մտավախություն ունեի, որ չեն աշխատելու համենայնդեպս ամենածած խաղատները, հավատացեք ինձ, որ ցանկացորեն լուրջ աշխուժություն եք ունենում։ Այսինքն դա իր հերթին բերում է նաեւ ቱրիզմի զարգացման հետ կապված խնդիր։ Հիմա տեսեք, եթե մենք նախկին օրինագծի ժամանակ նախատեսել էինք մոտ հետեւյալ տարբերակով մոտ 3 միլիոն դոլարի, սա ավելի շատ հստակ ենչում, 3 միլիոն դոլարի չափ պետական Թուրքիի վճարման խնդիր, ներկա պարագայում նույն Շանգրիլա խաղատունը վճարում է 11 միլիոն դոլար։ Եթե մենք նախատեսել էինք, որ 2 միլիոն դոլար պետք է վճարի ծաղկածորի խաղատները,
ապա այնտեղի խաղատների իջեցված քանակությունը, որ հնարավորություն տա, որպեսզի մարդիկ կազմակերպեն տուրիզմի հետ կապված, կազմեն $350,000. Բացի դրանից, նաև ստեղծված է շատ հետաքրքիր մոդել, որը որ կիրառել է մեր հարևան երկրներում, շատ երկրներում, որպեսզի ձեզ համար նաև տեղեկնի. Օրինակ, ասում ենք, Մեղրիում գնա խաղատուն բացի, ներդրում իրականացրա, և դու կարող ես վճարել ոչ ավելի, ոչ պակաս $75,000. Դա ընդամենը քո ամբողջ վճարված գումարի չափն է։ Ոչ ամսական, ոչ մի բան, վճարում ես մեկ գումար և կազմակերպում ես այդ բիզնեսը։ Հիմա տեսեք, հնարավորություն է, որպիսի ներդրողը ոչ թե մտածի միայն Երևանում ներդնի 100 միլիոն, պատկերացրեք $75,000 տարեկան և 100 միլիոն ներդնելու տապքում տարեկան $11 միլիոն ինքը պետք է վճարի։ Այսինքն ինքը նաև հանդիսանում է լուրջ հարկատու։ Այսինքն պետական բյուջե, այս մեխանիզմն է ընտրվել։ Եվ այս մեխանիզմի ընդրման գաղափարախոսության մեջ կայանում է նրա հետ, որ մենք, եթե որոշակի տուրիզմի գոտիներ ենք ստեղծում, տուրիզմի գոտիներ, ես կարող եմ նույն համատականը բերել Վրաստանի հետ, ես կարող եմ նույն համատականը բերել Ռուսաստանի հետ, ես կարող եմ նույն համատականը բերել Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ, ես կարող եմ բերել Եվրոպական երկրների հետ, օրինակ Եվրոպական երկրները շատ երկրներ ընդհանրապես չեն թույլատրել տարել սահմանի մոտ, Արաբական աշխարհում շատ հազվագյուտ կարող եք գտնել, բայց նրանք ունեն հատուկ զոնաներ, որտեղ դու մտնում ես, դու կարողանում ես թռնել այդ բիզնեսը։ Դա իր հերթին բերում է որոշակի տուրիզմի աշխուժացման խնդիր։ Ես ասում եմ, ի զարմանս ինձ, ես վերջին ժամանակներս հայտնաբերել եմ, որ լուրջ աշխուժություն կա նրանց ցախկացորը։ Պարոն Ավազյան, ձեր հանձնաժողովն էլ զբաղվում էր Նաիրիտ Գործարանի հարցով, և նաիրիտցիները արդեն ամիսներ շարունակ, տարիներ շարունակ այդ մարդիկ պայքարում են իրենց աշխատավարձերի համար, չվճարված աշխատավարձերի համար։ Ի վերջո ազգային ժողովը որոշեց հետաձգել վարչապետի, նաև վարչապետ Տիգրան Սարգսյանի առաջարկով Նաիրիտի հետ կապված հարցով հանձնաժողով ստեղծելու խնդիրը, նշելով, որ քանի դեռ Ռոսնեֆտը հետաքրքրված է և բանակցություններ են գնում վաճառքի հետ կապված, որոշ ժամանակով կհետաձգեն, այնուհետև նույն կառավարությունը շահագրգռված է, որպեսզի բացի։ Ի վերջո, ի՞նչ է կատարվում Նաիրիտում, երբ են այդ մարդկանց աշխատավարձերը վճարվելու և այդ թնջուկը երբ է բացվելու։ Սերիսատ, ես ձեզ ասեմ հետևյալ տարբերակը, ես եղել եմ հանձնաժողովի նախական, որտեղ հիմնականում երկրորդ անգամ ներկայացման պարագայում, առաջին անգամ, երբ որ ներկայացրեցին ժամանակավոր հանձնաժողով ստեղծելու Նաիրիտ գործարանում ժամանակավոր հանձնաժողով ստեղծելու մեր գործընկերների կողմից օրենսդրական նախաձեռնությունը, մենք տվեցինք դրական եզրակացություն, ասեցինք հարցը իրականում ակտուալ է, հարցը մեր տնտեսության գիգանտներից մեկի մասին է գնում խոսակցությունը, հարցը պետությունը անձինս կառավարություն ազգային ժողով կարևորել է, որ չի տարելու ծառման, որ այդ մասնակիցներին պահել է, աշխատավարձ է տալիս, վարկեր է տալիս, եւ այլն, եւ այլն։ Եվ այս հարցը պետք է պարտադիր քննարկվի։ Դրա համար դրեցինք դրական եզրակացություն, տվեցինք, մցրեցինք մեծ օրակարգ։ Երբ որ իմ գործընկերները խնդրեցին, որ ասեցին, հիմա մեծ օրակարգից բերեք քառորիա, բայց մի քննարկեք, քննարկենք աշնանը։ Ես իրենց բացատրում եմ, ասում, հանրապետական գործընկերները։ Ոչ, հարցի հեղինակները հանդիսանում են Հայ Հեղափոխական Դաշնակցության ֆրակցիայի ներկայացուցիչները. Արձվիկ Մինասյան, Աղվան Վարդանյան, Ռոստոմյան։ Չէ, հետաձգելուն է նկատի ունեմ։ Հետաձգելուն։ Քարորյանը հիշում եմ։ Չէ, հիմա ասեմ, հանձնաժողովն է քվեարկել, հանձնաժողովը։ Իսկ հանձնաժողովի մեջ գտնվում են թե անդրադարձական, թե վարկավաշ, թե խնդիրը հետևյալի ձևի է եղել։ Ասում ենք, մենք սիրելի ժողովուրդ, երեք հարց կա։ Դուք ասում եք, որ հարցը քննարկենք աշնանին։ Ձեզ ինչ է խանգարում, որպեսզի մենք աշնանը սա քննարկենք։ Ինչի համար եք դուք ուզում մտցնեք միանգամից քարորիա։ Չէ՞ որ քարորիա մտցնելուց հետո ազգային ժողովի նախագահը պարտավոր է այն դնելու քվեարկության։ Կարող ենք հետաձգել։ Բայց դա նաև խոցելի է դարձնում, չէ՞ որ ասում եք դու քարորիայում կա, ինչի՞ չես քննարկում։ Եթե բերել ես քարորիա։ Ասում ենք այսօր հնարավորություն է ստեղծվել, կա ցանկություն, եւ դուք տեսակ որ պարոն Միլերը նույնպես հայտարարել Սոչիում, որ իրենք պատրաստ են ներդրումներ կատարելու համար։ Ասում ենք հարցի ամբողջ մանրամասը դեֆակտո պարզ է։ Այսինքն իշքան գումար են վերցրել, ով է վերցրել, ով է ծախսել։ Պարզ է ձեզ համար, ինչու են այդքան պարտքերը կուտակվել։ Այդքան պարտքերը կուտակվել է համընդհանրապես որոշակի տնտեսվարողների։ Որ պաշտոնյաների պատճառով են կուտակվել, որտեղ տարբեր անուններ են նշվում վարչապետի ծառայության։ Պաշտոնյաների անուններ ես չեմ կարող նշել գործարանի ղեկավարության կազմակերպությունների հետ։ Կոնկրետ կարող եմ ասել, որտեղ ես չեմ կարող որևէ մեկ պաշտոնյայի ասել, որ դուք ճիշտ եք կամ սխալ եք, քանի դեռ իրավական հիմքը չկա։ Ինչպես ես կարող եմ որևէ մեկի անուն նշել, ապա ես կկործանեմ նաև
Կներեք կոմպետենտություն։ Ես կլինեմ մոտավորապես զուտ ենթադրություններ կատարող այսպես հասել։ Հիմա երկրորդ հարցը։ Կա միջազգային պայմանագիր։ Կա խնդիրներ, որոնք որ կապված են, այսինքն փոշի տվյալ միջոցների ոչ արդյունավետ օգտագործմամբ։ Երկու հարց տրվեց։ Ոչ միայն իմ կողմից։ Միջազգային պայմանագրով նախատեսված է, որպեսզի մենք տվյալ մարդկանց եղած փոխհարաբերությունները այդ գումարների տրամադրման ժամանակ գործընթացը տեղի ունենա արբիտրաժի միջոցով։ Հիմա պատկերացրեք, ինչ որ մի X կազմակերպություն նայրիտին գումար է տվել, այդ X կազմակերպությունը գտնվում է ինչ որ մի Սեյշելյան կղզիներում, որի հիմնական դատավճիռ իրականացնողը կարող է Լոնդոնյան բիրժայի կամ արբիտրաժային դատարան լինի, կամ մոսկովյան լինի, կամ ենթադրենք Բերլինյան, որևէ մի տեղը, կամ Նյու-Յորքյան, այնպես որ Նյու-Յորքեսական հիշատակ է բնականաբար։ Բնականաբար։ Հա, բնականաբար։ Հա, իհարկե։ Ես դրա մի վարիքան կասկած չունեմ։ Իհարկե։ Հա, ուստի խնդրից ելնելով հիմա ասում ենք, սիրելիս, եթե վաղը հանձնաժողով ստեղծվեց, եւ այդ հանձնաժողով ասենք, նայել ասել ես արբիտրաժային գործընթացի մեջ եմ, արբիտրաժը որոշել է, որ ինքը ճիշտ է։ Իսկ ես որոշում եմ, որ նա սխալ է։ Ինչ պետք է անեմ, քաղաքական գնահատական չպետք է տամ ես։ Ահա։ Եկեք այդ գործերը վերցնենք, ես ձեզ հետ ստորագրեմ, որպես հանրապետական կուսակցության ներկայացուցիչ, որպես հանձնաժողովի նախագահ, ուղարկենք դատախազություն։ Եվ։ Եվ արեք հարցը թողնենք, որովհետև վերջի վերջո եթե մենք բռնեցի մի 7 հոգու կախեցին, դա չի նշանակում, որ նա իր գործերն է աշխատի։ Չէ՞ որ մարդը Եթե ես Բայց պետք է ի վերջո պատասխանատվություն ցանկեն բոլորը։ Միանշանակ համամիտ են։ Չէ՞ որ դատախազությունն է բռնողը, падգամավորը չի բռնողը։ Դե պարզապես պետք է ամբյոնի կողքից շատ ենս խոսենք գեղեցիկ։ Այի բռնել է պետք։ Ոչ, կոնկրետ գործա։ Ասում արեք դատախազություն դիմեն։ Արեք դիմեն կարպիտրաժի։ Ինչ դեմեն։ Դե հիմա ես չեմ։ Դեմեն ձեր առաջարկին, ուզում եմ հասկանամ։ Եթե հնարավորություն կունենաք, հարցրեք դեմեն։ Ու Ով որ ներկայացել է որ ես դրական նախաձեռնությունը։ Ես հայտարարել եմ, դա հայտարարում եմ ամբյոնից, հայտարարում եմ համայն հայության հերոստատեսության դեմից։ Ես պատրաստ եմ դրատակ ստորագրելու, որ գնա դատախազություն ստուգման։ Եվ ես ասում եմ, եկեք հարցը քննարկենք աշնանը։ Աշնանը քննարկենք, նայենք, տեսնենք ինչ է կատարվել, բայց քանի մարդը գալիս է ներդրում կատարելու, ասում եմ, ես այդ գործարանը կվերցնեմ, կաշխատեմ։ Ենթադրենք։ Եթե ինքը տեսավ քաղաքական շահարկման բեմ է, դուք կվերցնեք։ Քաղաքական շահարկում այնքան կարևոր չի, որքան ինչ ես գնում։ Ահա, այսինքն նշանակում է շատ կարևոր է, եթե ես մի հատ ապրանք եմ ուզում ծախել, դա մենք խոսում ենք ազգովին։ Ասենք սա սիրուն է, սա պոպուշա, դու ա, սկսի աշխատացնել։ Չեմ կարծում, որ նրանք չեն իմանում իրավիճակը։ Իհարկե նրանք լավ են ստիրապետում։ Բայց երբ որ գնում եք քաղաքական շահարկում, ինքը ասում ավելի լավ է այս քաղաքական շահարկում, ինձ չմտնեմ։ Չէ, քաղաքական շահարկման մեջ չմտնեմ։ Ես կարող եմ սա քաշել։ Բայց եթե որ քաղաքական շահարկում է գնում, դու կարմիր ես, դու սպիտակ ես, սա սենց արավ, նանենց արավ, այս պաշտոնյան կա, ինքը ասում է, արի ես լավ կլինի, ես քաշվում մի քիչ խրակ, երբ որ հանգստանա։ Թող ինքը վերցնի, մենք բան չունենք ասելու։ Իսկ ուզում եք դատախազություն տալ։ Եկեք ես ձեզ հետ վաղը հենց կբերեն դատախազություն ստորագրելու, անձամբ ես ձեզ խոսքեմ տալիս։ Տակ ստորագրեմ ու կարգեմ դատախազություն, ասեմ, սիրելի դատախ, վերջի վերջո ո՞նց եք մտածում, մեր իրավապանական կրթությունը հերիքանում, որ մենք դատախազական գործություն անենք, կանչենք, քննենք, ասենք, այս փողը, որ վերցրեցի, տարար այնտեղ որ փոխանցեցին, ինչի՞։ Չի ասեմ, ջան, դու պատգամավոր ուրիշ գործում ես։ Քանայժը Նյու-Յորքին վերադառնալու։ Ինչ արեցիք, 37.5 միլիոն դոլարի դատավճիռ էր կայացրել 2012 թվականի սեպտեմբերին Նյու-Յորքի Դաշնային դատարանը ընդդեմ ձեզ Hokut Global Gold Mining Sector։ Չի կարեցի, սաթիկ ջան։ Ինչ չի կարա անի։ Այսինքն չի կարեցի, ասացիք ինչ արեցիք, չի կարեցի։ Գրեցին որ Հայվազյան Վարդանը խաբանը գործ չունի։ Դատական որոշումը չեղել է հայտարարված։ Եվ։ Եվ հիմա մենում է եւ իրանց հարցակ։ Իսկ ազատ կարողանու՞մ եք ելում ու տանել Ամերիկայի Միացյալ Նահանգները, որտեղ խոսում էին, որ վիզա։ Դե հիմա ինենք շատ բան են խոսում։ Խոսում են, որ ես կարողա պատահի իշքնեմ, ինչ չեմ անում։ Ես ինձ բարձր ներդրողներից կաշարք եք ուզում պաշտոնը։ Դե գիտեք ինչ կա։ Բնապահպանական։ Ես էլ կարող եմ այդ շատ բաներ ասեմ։ Պարզապես լրատվամիջոցներին օգտագործելով նրանք շինեցին Հայվազյան Վարդանի կերպարը այսպես, հիմա Նյու Յորքում հաղթեցի։ Երևի ընդեղ էլ շատ ծանոթում էի։ Իրանց երկրում էլ շատ ծանոթում էի, պատկերացնու՞մ եք։ Ես այդ որոշումը չեղել հայտարարել, որովհետև Նյու Յորքի դատարան ասա, որ այս մարդը ընդհանրապես կապ չունի, այս հարցն ինձ ընդհանրապես կապված չի։ Հիմա եթե իրանք դիմում են ավելի վերև, հիմա վերևում էլ ծախսերի փոխատուցում եմ ուզելու ես, որովհետև Հայվազյան Վարդանը ինչ էր արել։ Հայվազյան Վարդանն ասում է, սիրելիս, որ գալիս ես այս երկիր աշխատելու, մի խափի։
Լավ, պարոն Այվազյան, դուք այդպես ներկայացնում եք, մեղադրում եք մամուլին, երբ որ ասում եք փաստերեն մամուլին օգտակար, մամուլը փաստեր էր հրապարակ։ Օրինակ, որ ձեր պաշտոնավարության ժամանակ, բնապահպանության նախարարի եղած ժամանակ, բազմաթիվ հանքեր ձեր անունով, ձեր որդու ընտանիքի անդամների անունով, հա, սուտ է, սուտ չի։ Սուտ է։ Ինչո՞վ է սուտ, պարոն Այվազյան, ես անուններ, ընկերությունների անուններով կարող եմ նշել։ Կարող եք։ Կարող եք հենց հիմա էլ ասել, նորից եմ կրկնում բացահայտ բոլորի ներկայությամբ։ Ես որևէ մեկ անգամ չեմ ժխտել, որ երկաթի հանքավայրի հետ կապված Հայվազյան Վարդանի ընտանիքի անդամը ունի կապ։ Գրած էր 18-ը ոսկու հանքի անուն։ Ցույց տվեք մի տեղը, ես ձեզանից հենց հիմա վաղը մի ոսկու հանքավայրի հետ կապված իմ կապը ցույց տվեք, ոսկու հանքավայրի հետ կապված չեմ ասում, այսինքն տարբեր ընկերությունների անուններ, Նագին, Սուրարտ եւ այլն տարբեր մազերում։ Ես նորից եմ կրկնում, Սատիկ ջան, ես որևէ մեկ անգամ ինձ ընտրող ազգաբնակչության, ես մի տեղի 4 անգամ եմ ընտրվել, ցուցակով վերջի անգամ եմ եկել, մի տեղի 4 անգամ եմ ընտրվել, նորից եմ կրկնում, միշտ ես ինչ եմ այսպես, ինձ որ մենք ասում ինչ է Այվազյանը ասենց ծուղի խոսում, որովհետև ես իմ ընտրողիս, իմ Չարենցավանի ազգաբնակչություն, այդ մարդկան շատ լավ գիտեմ, ինձ էլ լավ գիտեմ, հիմա ես ասում եմ, Այվազյան Վարդանի ազգանունը կապված է եղել երկաթի հանքավայրի հետ, հիմա խնդրում եմ որևէ մեկին, աղաչում եմ այսպես բոլորի առջև, որևէ մեկը թող գա այդ երկաթի հանքավայրի հետ, ես իրան մեծակույն սիրով որոշակի մասով կտրամադրեմ Կոտայքի Մարս Հրազդանի երկաթի հանքի, երկաթի հանքավայրից բաց, եթե որևէ մի բան դուք կարող եք կարդալ, ես Հայաստանի ասացի միայն ոչ Հայաստանի Այվազյան, խնդրում եմ Սատիկ ջան, մի բարքեն, եթե կարելի է Հայաստանի Հանրապետությունում սկսել աշխատացնել սև մետալուրգիա եւ երկաթի շահագործում հերոսության հավասար գործը։ Ճիշտ է։ Ես ձեզ նորից եմ ասում, իմ բազմաթիվ չարչարանքների հետ կապված ծախսում, ինչ չեմ ասում, այդ հանքավայրը իրենց տեղում են, գիտես, որևէ մեկը չդրի դեպի տակ տարի։ Որովհետեւ Հայաստանի Հանրապետությունում բոլոր հանքավայրերը պետական սեփականություն են, եւ Հայաստանի Հանրապետությունում առաջի հարկատուն հանք շահագործողներն են։ Այդ մարդիկ վատը չէ, այսպես ասեմ, այդ մարդիկ այս պետության հիմնական գումար տվողներն են, միակ աշխատող տեղերից մեկն է։ Հիմա ես նորից եմ կրկնում, երկաթի հանքավայրից բացի թե որևէ բանը կարող եք ասել, եւ ես ձեզ խնդրում եմ, որպես ինձ համար շատ հոգեհարազատ, շատ հաճելի ազնվորություն, դիմեք կամ մեկը, ընդամենը մի հոգի, որ կարող է մտնել այդ բերի տակ, կազմակերպել Հայաստանի Հանրապետությունում սև մետաղի արդադրություն զրոյից, որովհետև այդ ցեմ մետաղի արդադրությունը մենք բերել ենք, ես բերել եմ չինացիները, որոնք պատրաստ են ներդնելու 500 միլիոն դոլար։ Իդեպ այդ Fortune Oil-ի հետ կապված, հա, որտեվ նշվեց, որ իրենք սկզբից մտադիր էին, հա, գնել այդ ներդրում անել մեկնարկի համար, ներդրումային ծրագրի մեկնարկի համար, հետո գրեցին, ինչ որ նույնիսկ գրված էր, որ 24 միլիոն կանխիկ դոլարով գնել էին ընկերության բաժնի մասը, որքանով է ճիշտ, եւ հետո նույնիսկ լուրեր եղան, որ չինացիները փախան, չգիտեմ ինչի, հրաժարվեցին, ինչ տեղի ունեցա։ Այո, դե հիմա ասում եմ, չի կարելի մեր երկրում երկաթի հանքավար շահագործել, պետք չի ձեր 500 միլիոնը։ Ո՞վ ասում։ Դե ես ի՞նչ գիտեմ, ովքեր Ամիրյանի վրա տներ։ Բնապահպանները։ Հիմա չգիտեմ, հասարակական կազմակերպությունները ովքեր Ամիրյանի վրա տուն ունեն, իրաց պետք չի, որ 2000 հոգի մարդ աշխատի, ամսական 1000 դոլար աշխատավարձով, պետական բյուջեն 50 միլիոն դոլար մենակ եկամուտ ստանա, մենք էլ պետքա Թուրքիայից մոտարապես 100 միլիոն դոլարի երկաթ առնենք։ Արտակարգ իրավիճակը, պատտենտեսության մասին ենք խոսում, մենք ամբողջ տարեկան մոտավորապես մեր ծավալը երկաթի, եթե չեն իմանում, մի վարկյան, պարոն Այվազյան, ուզում եք ասեք, չէ, բոլորովին, ուզում եք ասեք չինացիները, հա, որոնք ուզում էին այդքան մեծ ներդրումային ծրագրի մասնակցել, մի քանի բնապահպանական հասարակական կազմակերպության աղմուկից հրաժարվեցին, ասացին մենք էլ ծրագրից հրաժարվում ենք։ Մենք կարող Այվազյանից փախան, դե չգիտեմ ումից։ Բա Ամիրյանում բնակարաններ ունեցողում էի ասում։ Դե երևի ես ի՞նչ գիտեմ, հասարակական կազմակերպության ներկայացուցիչ ես եմ, Սատիկ ջան։ Ոնց ասեմ ես ձեզ։ Հիմա եկեք մի հատ վերանանք այս ամբողջից, այս բառակապակցություններից եւ խոսակցությունից։ Գալիս են աշխարհի մի ծերից, ասում են 500 միլիոն դոլար, ես ներդրում եմ կատարում, 2000 հոգի պետք է աշխատեն, մոտավորապես 1000 դոլար աշխատեն։ Ինչի հրաժարվեցի։ Այդ մի հարց ես կխնդրեմ, որ անպայման դուք չինացիներին։ Չինացիներին։ Հա, ինչ չեմ ասում, դեր աշխատում։ Մենք անպայման, պարոն Այվազյան, անպայման ձեզ ասեմ, որ նրանք աշխատում են, դեր հույսեր ունեն։ Համենայն դեպս, եթե մենք ասում ենք ներդրումային նորմալ միջավայր, եթե մենք ասում ենք, որ պետք է մարդկանց հնարավորություն տանք, որպեսզի աշխատեն, դուք ի՞նչ եք մտածում, Հայաստանի Հանրապետությունը ունի լուրջ մարդկային ռեսուրսներ, մտավոր մարդկային ռեսուրսներ, որոնք կամաց-կամաց արտակարգ
ունենք, ասեմ ես ձեզ։ Մյուս թեմաները արտահանման միտված քաղաքականությունը որ ոլորտներից պետք է լինի։ Օրինակ ես մեկը գտնում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը տարեկան միջի, օրինակ ասենք 2008 թվականի տվյալներ ասեմ, 150 միլիոն դոլարի երկաթագնել։ Կեսը Արմատուրայի Արմանների միջոցով, որ չասեն թե պարոն Այվազյանը խոսում է ժողովրդական բարբարով։ Արմանների միջոցով, մյուսը դրանք այլ համաձուլվածների տարբերակով, որից 90 միլիոնը Ուկրաինայից է գնել, 60 միլիոնը գնել են մեր հարազատ ճակատավորը։ Հասկանում եմ, քանի որ դա նաև դուք բիզնես հետաքրքրություններ ունեք, լավ ուսումնասիրել եք, բայց միայն կառուցել դրա վրա տնտեսությունը կամ հանքարդյունաբերությունը։ Նաև դրա վրա։ Սադիկ ջան, նաև դրա վրա։ Դրա հետ միասին կաշխատի իր համակարգի հետ կապված մի 30 գործարան։ Իսկ դուք ո՞նց եք մտածում, ինչպես պետք է մենք աշխատենք։ Ինչպես պետք է աշխատացնենք տնտեսությունը։ Ես ասում եմ, տեղական հումքով, մեր ներուժով ունեցած բազայի վրա իրականացնել այդ տնտեսությունը։ Հույս ունեմ կառավարությունը լսեց ձեր առաջարկները, ձեր կառավարությունը։ Պարոն Այվազյան, քանի որ վեր հաղորդում արդեն ավարտվում է, արագ կարճ մի հարց տամ, հա, արևմտյան երկրների կողմից այս օրերին Ռուսաստանի նկատմամբ ռուս-ուկրաինական այս հարաբերությունների առումով պատժամիջոցներ որոշեցին սահմանել։ Ռուսաստանի ֆինանսների նախկին նախարարը, օրինակ Կուդրինը, հայտարարել է, որ պատժամիջոցների կիրառման դեպքում Ռուսաստանի վնասն առաջին երրորդ կկազմի 50 միլիարդ դոլար։ Ինչպես կարող է սա հաշվի առնելով Հայաստանը, որ գնում է մաքսային միություն, Ռուսաստանի տնտեսության որևէ փոփոխություն, տնտեսության մեջ որևէ փոփոխություն իր ազդեցությունը ունենում Հայաստանի վրա, ինչպիսի ազդեցություն կարող ունենա։ Բացասական միանշանակ, որովհետև մենք բազմաթիվ թելերով կապված ենք Ռուսաստանի Դաշնության երկրի հետ, եւ մեր որպես մեր ռազմավարական գործընկեր այլ խնդիր է մաքսային միության հետ կապված խնդիրը, դա առանձին թեմա է։ Պատրաստ եմ, ես ինքս քննարկում եմ մաքսային միության Հայաստանի Հանրապետության անդամակցության եւ օրենքների հետ կապված խնդիրները։ Ձեզ ասեմ հասարակ մեկ օրինակ, ինչու կարող է նաեւ բացասական որ ամիջական ազդեցություն ունենա։ Մոտավորապես մենք տրանսֆերների տեսակետով ստանում ենք մոտ, օֆիցիալ ես ասեմ, չհաշված նաեւ գրպանների վերած գումարների հետ կապված խնդիրը, մոտ 2.4 միլիարդ դոլարի մենք գումար ենք վերում։ Ամենայնպես այդ տրանսֆերների այդ քանակությունը այդքան է, որից մոտ 67%-ը դա Ռուսաստանից է գալիս, դե բնականաբար այդ տնտեսության անկում տեղի ունեն այնտեղ, ինք իր առումով այդ տրանսֆերների քանակությունը ամենայնպես կկրճատի, որը բացական ազդեցություն ունի, դա միայն այդ մասով, չաշված մնացած, բայց որոնք է լինելու այդ քայլերը, գիտեք ինչ կա, մաքսային միության անդամակցության եւ տնտեսական այս միավորում, միանշանակ ես ձեզ ասեմ, որ մաքսային միության անդամակցությունը Հայաստանի Հանրապետության դա ճիշտ ժամանակին կատարած որոշում է։ Այլ կարծիք ես չունեմ։ Հաշվի առնելով նույնիսկ Ռուսաստանի այսօրվա տնտեսության վիճակը, փորձագետների գնահատականները մաքսային միջան մասին։ Չգիտեմ, փորձագետների ես պատրաստ եմ ցանկացած փորձագետի հետ ձեր այս կներեք հերոստատության այս պավիլիոնում բանավիճելու խնդիրները մեկը մյուսի հետ վերելու։ Ես կարող եմ երկու թիվ վերել, ասենք արտահաման առումով էլ ես կարող եմ ասել, շատ են փորձում այդ թիվը շահարկել Հայաստանի Հանրապետության արտահաման, մենք 3 անգամ ավելի շատ ենք ապրանք ներկրում, քան մենք վաճառում ենք։ Արտահաման 43%-ը գնում է Եվրոմիություն, 37%-ը գնում է ԱՊՀ երկրներ, որի արյուծի բաժինը նորից Ռուսաստան է։ Չէ, դուք միանգամից հարց առաջ գալիս, ասում եք Եվրոմիություն, Եվրոմիությունում շատ է գնում, բայց երբ որ մենք վերցնում նայում ենք կառուցվածքը, դա արտահաման ժամանակ որն է, ինչ գնում, ուր է գնում, քավլից եք, ես կողմնակից եմ բազմաֆունկցիոնալ կապերի Եվրոմիության, եվրոպական ընտանիքների իր արժեքային համամտ։ Դա լավագույն տարբերակներից մեկը կարող է լինել, բայց ներկա իրավիճակում հարց ուծելու կարողությունը դա քաղաքականություն է։ Ռուսաստան է գնում մեր պատրաստի արտադրանքները, Եվրոմիություն է գնում մոլիբդենի խտանյութ, բրոնզի խտանյութ, ոսկի, ունկ, որը հետագա։ Հա, Ռուսաստան է գնում գյուղատեսական մթերքներ, կոնյակ, գինի, ծգնամթ, այսինքն պատրաստի վերջական արտադրանք։ Հասկանում եք, եւ ինտեգրացիոն պրոցեսը, ես անգամ չթողնելով, մի կողմ թողնելով, որ որևէ մեկ անգամ չի կարելի մի կողմ թողնել ազգային անվտանգության խնդիրը, էներգետիկ անվտանգության խնդիրները, մի կողմ թողնելով սուտ տնտեսական մասով, ես պատրաստ եմ ցանկացած այդ հարցերից շուտ բանավիճել։ Նորից եմ կրկնում։ Հիմա, հա, լավ, կներեք, կնոջ ընդհատել չի կարելի, որովհետև կինը դա բնության եւ Աստծո հրաշագործությունն է, խնդրեմ։ Շնորհակալ եմ, բայց մի ուզում էի ճշտեմ մի բան վերջում, պարոն Այվազյան, այդ որ ասել էիք ազգային ժողովում օլիգարխներ չկան, դուք լուրջ եք ասել, թե հումոր եք արել։
Դե գիտեք ինչ կա, օլիգարխներ կան թե չկան, ոչ իմ ասելուց է, ոչ էլ որևէ հումոր անելուց։ Հիմա չկան թե կա։ Ոչ կարող է, պատահի, եթե հասարակությունը նաև հասարակության մի մասը ոչ չլինի։ Իսկ դուք ձեզ օլիգարխ համարում եք։ Դե գիտեք ինչ կա, այդ չափանիշներով իսկի օլիգարխիկ էլ չեմ։ Շնորհակալ եմ, պարոն Այվազյան, շատ անկեղծ զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտող, այսօր այսքանը, կհանդիպենք հաջորդ կիրակի։ Բարի գիշեր։